Եվ այսպես ուշադրություն, օրվա ամենաուշագրավը հենց հիմա, դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանցի փորձագետը բացահայտ ծաղրել է Ռուսաստանի ռազմական գերատեսչությանը և Մուրադովին։ Aurora News.am-ը գրում է. Ադրբեջանն այս անգամ էլ որոշել է ծաղրել Ռուսաստանի ռազմական գերատեսչությանը։ Մասնավորապես ադրբեջանցի ռազմական փորձագետ Ուզեյր Զաֆարովը վելուցական հոդված է գրել Արցախում ռուս խաղաղապահների գործունեության վերաբերյալ, որտեղ ակնհայտ կեղծ տեղեկությունները հրապարակել ռուս խաղաղապահ զորախմբի ղեկավար Ռուստամ Մուրադովի գործունեության վերաբերյալ։ Միվալազեի հաղորդմամբ ադրբեջանցի փորձագետը մասնավորապես գրել է. Ռուստամ Մուրադովի ղեկավարությամբ Ղարաբաղում իրականացվող ռուս խաղաղապահների գործունեությունը կմնա պատմության մեջ որպես Ռուսաստանի ամենախայտառակ առաքելություն, գրել է Զաֆարովը։ Ըստ փորձագետի, իրականում Մուրադովին պարզապես ազատել են աշխատանքից։ Նա իր հոդվածում հիշեցրել է, որ սկզբում գեներալ Մուրադովին 6 ամսով բերել էին Արցախ որպես ռուս խաղաղապահ զորախմբի հրամանատար, այնուհետև հայկական կողմի խնդրանքով նրա պաշտոնավարման ժամկետը երկարացրվեց ևս 1 տարի։ Վերջին իրադարձությունները և ռուս խաղաղապահների խայտարագործողությունները ստիպեցին Մոսկվային փոխարինել Մուրադովին։ Հայ գերիների փոխանակման ժամանակ Մուրադովի հետ կապ ունեցող որոշ անձինք անօրինական կերպով գումարներ են հավաքել որոշ ընտանիքներից, որոնց մի մասը հանձնվել է Մուրադովին, գրել է ադրբեջանցի փորձագետը և հավելել, թե իբր լուրջ հետաքննություն է ընթանում ռուս զինվորականների նկատմամբ։ Արդյունքում Մուրադովին անմիջապես հեռացրին գործից, առաջիկա ամիսներին Ռուսաստանի Դաշնության հարավային ռազմական շրջանի ռազմական դատախազ ազությունը քրեական գործ կհարուցի Մուրադովի և նրա մի քանի ենթակաների դեմ, գրել է Զաֆարովը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը ավարտում է իր առաքելությունը, վերջինիս փոխարինելու է հարավային ռազմական օկրուգի 58-րդ համազորային բանակի հրամանատարի տեղակալ Միխայիլ Կոսոբոկովը։ Հոկտեմբերի 20-ին զանգվածային սպանություններ են տեղի ունեցել, զինվորներին կապել են մեքենաներից և քաշել, կտրել են սպանված զինծառայողների ականջները, ամեկնյուս.am-ը գրում է։ Եղել են դեպքեր, երբ քաղաքացիական անձգերուն ծեծի են ենթարկել և խոշտանգել են այնքան, որ այդ մարդը խցում մահացել է և մարմինը մի քանի օր մնացել է խցում։ Այս մասին Ադրբեջանը պահվող գերիների իրավունքների խախտումների վերաբերյալ զեկույցը ներկայացնելիս հայտարարեց Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, ավելելով, որ այդ տեղեկությունը տրամադրել է տարեց մարդ։ Նա անդրադարձավ նաև Կովսականում զանգվածային սպանություններին։ Ըստ նրա, Կովսականում դաժանություններ իրականացրած ադրբեջանցի զինծառայողներն այսօր ներկա են Սյունիքի համայնքների միջև ճանապարհներին։ Հոկտեմբերի 20-ին Կովսականում, երբ Կապանից դեպի Կովսական 61 հայ զինծառայող է մեկնել, դաժանություններ են տեղի ունեցել, փոխհրաձգություն է տեղի ունեցել, ինչի հետևանքով սպանվել են հայ զինծառայողներ, մի մասը փրկվել է, մի մասը գերեվարվել և բռնի անհետացել։ Դաժանությունները տեղի են ունեցել ոչ միայն կենթանի անձանց, այլ նաև մարմինների մասերի նկատմամբ։ Կան լուսանկարներ, որտեղ երևում է, որ կոնկրետ կտրում են սպանված զինծառայողների ականջները։ Դրանք Ադրբեջանի սահմանապահ ծառայության ծառայողներն են իրականացրել, մանրամասնեց Արման Թաթոյանը։ Զեկույցում պաշտպանի խոսքով կցված են լուսանկարներ այն մասին, որ հայ զինծառայողներին կապել են մեքենաներին և քաշել։ Մենք իդենտիֆիկացրել ենք, որ դա տեղի է ունեցել թուրքական արտադրության հատուկ մեքենայով, որը պատկանում է Ադրբեջանի սահմանապատարայությանը։ Ամեն ինչ դնում ենք մի կողմ։ Պուտինը քիչ առաջ Արցախի հարցով նոր, շատ կարևոր հայտարարություն է արել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր ասել է, որ Ղարաբաղյան հակամարտության բոլոր կողմերը շահագրգռված են խաղաղությունը պահպանելու մեջ։ Բնակչության հետ ամենամյա հարց-պատասխանի ուղիղ կապի ընթացքում նա ասել է, որ Ռուսաստանը որոշակի դերակատարություն ունեցել շատ լուրջ հակամարտության կարգավորման գործում և նշել, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, առավել ևս Լեռնային Ղարաբաղի բնակիչները շահագրգռված չեն հակամարտությունը շարունակելու մեջ։ Հնարավոր չէ մշտապես ապրել ռազմական ճակատում։ Պուտինի խոսքով խնդիրներն իրոք շատ են կուտակվել։ Նորմալ ենթակառուցվածքների վերականգնման հետ կապված հարցեր կան, հարցեր կապված սահմանագծման հետ, որպիսի համապատասխան աշխատանքներ կատարվեն Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանին, հատկապես այնտեղ, որտեղ պետական սահմանը ստեյության երբեք չի եղել, գոյություն է ունեցել վարչական սահմանի միութենական հանրապետությունների միջև։ Մենք հիմա այդ աշխատանքի պրոցեսի մեջ ենք և ստեղծել ենք երակողմ հատուկ խումբ։ Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի մասնակցությամբ և ամեն ինչ կանենք տարածաշրջանում վերականգնելու նորմալ հարաբերությունները, այդ աշխատանքի շահառուներն անշուշտ պետք է լինեն Լեռնային Ղարաբաղի բնակիչներ։
Հրատապ, 3 երկրաշարժ Հայաստանում սեյսմիկ ակտիվություն է նկատվում։ Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից 2021 թվականի սեպտեմբերի 2-ից 8-ը Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության տարածքներում 2-ից 3 բալ և ավելի ուժգնությամբ գրանցվել է երկրաշարժ։ Սեպտեմբերի 3-ին երկրաշարժը գրանցվել Վրաստան-Հայաստան սահմանային գոտում, Բավրա գյուղից 12 կիլոմետր հյուսիս-արևելք, 2-ից 3 բալ ուժգնությամբ և Բավրա գյուղից 16 կիլոմետր հյուսիս-արևելք, 4-ից 5 բալ ուժգնությամբ, որը զգացվել է Հայաստանի Հանրապետության տարածքում Շիրակի մարզի Սարագյուղ, Ձյուղախփյուր, Ամասիա, Աշոցք, Թավշուտ, Բավրա և Լոռու մարզի Շիրակամուտ գյուղերում 3 բալ ուժգնությամբ։ Սեպտեմբերի 5-ին Հայաստանում Շորժա գյուղից 3 կիլոմետր հարավ-հարևելք 2-3 բալ ուժգնությամբ։ Տարածաշրջանում գրանցվել է 3 բալ և ավելի ուժգնությամբ 4 երկրաշարժ։ Սեպտեմբերի 4-ին Թուրքիա-Իրան սահմանային գոտում Սարայի քաղաքից 25 կիլոմետր հարավ 4-ից 5 բալ ուժգնությամբ։ Սեպտեմբերի 6-ին Իրանում Խոյ քաղաքից 45 կիլոմետր հարավ-արևելք 4 բալ ուժգնությամբ և 34 կիլոմետր հարավ-արևելք 3 բալ ուժգնությամբ։ Ополченцы непризнанных республик обстреляли позиции ВСУ на Донбассе, сразу 6 военных получили боевые поражения. Ополченцы на Донбассе накануне обстреляли Кряковку. В итоге у 6 бойцов ВСУ обнаружили баротравмы. Накануне вечером на Донбассе обстреляли укрепления украинских подразделений возле поселка Кряковка, доложили в штабе АОС. Бойцы ВСУ вели ответный огонь из разрешенного оружия, согласно Минским соглашениям. После обстрелов медики в госпитале обследовали украинских солдат, у 6 из них выявили баротравмы, повреждения внутренних органов, вызванные разницей давления между внешней средой и внутренней полостью. Пока их состояние остается удовлетворительным. С начала текущих суток ополченцы снова обстреляли позиции ВСУ, в итоге один воин получил тяжелое ранение. После оказания первой медпомощи солдата экстренно доставили в ближайшую больницу. Его состояние здоровья врачи оценивают как тяжелое. Также вчера ополченцы в зоне АОС обстреляли позиции украинских подразделений, двое военнослужащих были ранены. Иранский беспилотник точнейшим ударом уничтожил танк Т-72, принадлежавший боевикам. Иранский беспилотник оказался чрезвычайно мощным противником для защищенного активной броней танка Т-72. Боевики сил обороны Тыграя попытались в очередной раз атаковать позиции правительственных сил, задействовав для этого ранее захваченную у национальной армии бронетехнику. Тем не менее, стало известно, что в результате удара иранского беспилотника Махаер-6, танк боевиков был уничтожен, даже несмотря на свою активную защиту. Причем, разрушения от всего лишь одного удара оказались настолько критическими, что боевую машину в прямом смысле превратило в груду металла. На представленных фотографиях можно увидеть последствия удара иранского беспилотника Махаер-6 по танку Т-72, принадлежавшему боевикам сил обороны Тыграя. Помимо того, что у тяжелой бронированной машины оторвало башню, а это свидетельствует о чрезвычайно мощном взрыве, узлы и агрегаты танка разбросало в радиусе нескольких десятков метров. Как отмечают специалисты, фактически у танка Т-72 не было ни единого шанса уцелеть. Известно о том, что беспилотники Махаер-6 появились в Эфиопии сравнительно недавно, однако дроны уже успели успешно себя зарекомендовать в борьбе с боевиками, именующими себя повстанческими силами. Какой именно тип боеприпасов использовался для уничтожения танка Т-72, неизвестно. Такие удары иранских беспилотников могут оказаться очень опасными даже для тяжелых танков.